Ողջույն սիրելի հեռուստադիտողներ։ Այսօրվա մեր հյուրը կին է, ով իր կյանքն ու զգացմունքները վերածել է երաժշտությամբ։ Կոմպոզիտոր Լիաննա Անդրեասյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ հյուրընկալել եք մեզ։ Շնորհակալ եմ հրավերքի համար, Իժիա։ Այսպիսով սկսենք առաջին հարցից։ Ձեր մանկության հիշողությունները կպատմեք։ Հիշողությունը մանկության երևի հենց առաջինը հիշում եմ ոնց մանկապարտեզիումը սպասում էի մայրիկիս։ Հետո ինքը ինչ որ ուշացավ, հիշում եմ, որ եկա տուն, նստեցի դաշնամուրի առաջ, ու ինչ որ առաջ ստեղծագործությունը հենց կոչվեց իմ մայրիկին։ Ի տարբերություն շատ շատերի, ովքեր երաժշտական դպրոցերին ընդունվում, լա, բանձայնով, ծափերով, ես նվագելով եմ առաջի քննությունը տվել եմ նվագելով եւ հիշում եմ, որ ամբողջ ջուրին շատ զարմացավ, ասեցին շատ փոքր ես, բայց խնդրում ենք ելի մյուս տարի, բայց անպայման եկեք մեր դպրոց մայրիկից ասեցին։ Եվ հենց այդ առաջի ստեղծագործությունը իմ դաշնամուրային գործն էր, որը նվիրեցի մայրիկիս։ Հիշողությունս դա է։ Իսկ իմացել եմ, որ մրցույթների եք մասնակցել դեռ 6 տարեկանից եւ շատ ու շատ առաջատար տեղեր եք զբաղեցրել։ Պատմեք մի փոքր։ Ուրեմն ինձ մոտ միշտ զուգահեռ է գնացել լինել դաշնակահար, թե լինել կոմպոզիտոր, ոնց որ շատ շատեր ասել Կարնո Բաբաջանյանը, Ռախմանինովը իրենց մոտ միշտ եղել այդ հարցը, դառնալ դաշնակահար թե կոմպոզիտոր, իրենք ընտրել են կոմպոզիցիան։ Ես նույնպես եւ 6 տարեկանից զուգահեռաբար հաճախում եմ եւ դաշնամուրային դասերի, եւ մեր դպրոցի տնօրենը տեսնել է, որ ես շատ եմ ստեղծագործում եւ այլն, մեր դպրոց հրավիրեց Մարտուն Իսրայելյանին, մեր հայտնի կոմպոզիտոր, եւ իր մոտ ես սկսեցի հաճախել կոմպոզիցիայի դասերին, լիքը ստեղծագործություն, հենց այդ 6-7 տարեկանում գրված ստեղծագործություններ, փոքրիկ ստեղծագործություններ էին դաշնամուրային, իսկ երևի 8-9 տարեկանում որոշեցի բալետ գրել եւ առանց իմանալու ժանրը ինչպես է պետք գրել, օրենքները եւ այլն, բայց ես շատ sense դաշնամուրային մի քանի այսպես բաներ գրեցի, պիեսներ։ Հետո երբ որ արդեն սկսեցի սովորել Մարտուն Իսրայելյանի մոտ, արդեն գնաց ավելի պրոֆեսիոնալ մոտեցում եւ 6-րդ դասարանում ես գրեցի դաշնամուրային առաջի կոնցերտը 2 դաշնամուրի համար, որը գրավեց առաջին տեղը ամբողջ այդ համամիտ, այն ժամանակ սովետում էինք, չէ՞, համամիութենական մրցույթում եւ գրավեց առաջի տեղը, շատ կատարվեց դա, ուսանողներս էլ հետագայում կատարեցին եւ շատ սիրում եմ այդ ստեղծագործությունը, որպես ավելի մեծ կտավ եւ հիշում եմ, որ Էմա Միրհանյանը այն ժամանակ տարիներ առաջ ուներ այդպիսի հաղորդում, որտեղ հրավիրում էր պատանի ստեղծագործողներին։ Այդ կոնցերտինից հետո ինքը հրավիրեց ինձ այնտեղ եւ հիմիկվա այսպես շատ ունենց հայտնի մարդկանց Վահան Հայրապետյան, Վահագն Հայրապետյան եւ այլն, այդ բոլորս իրար հետ այդտեղ գալիս ենք նկարահանման եւ ներկայացնում ենք մեր ստեղծագործությունները։ Ինչ իրականում որ հյուրերից գալիս են ու պատմում են իրենց կյանքից, այնքան տպավորությունը շատ են, մի տեսակ նախկինում ու հիմա տարբերությունը շատ նկատելի է ու շատ հետաքրքրությամբ ես լսում, ես համոզված եմ, որ մեր հեռուստադիտողներն են նույնպես։ Կա մի ստեղծագործություն, որ ձեր կյանքը շրջադարձային փոխել է։ Այդպես տարբեր կյանքից տարբեր էտապներում եղել են այդպիսի ստեղծագործություններ, ու այդ 6-րդ դասարանի դա կոնցերտինոներ, հիշում եմ, երբ սովորում եմ ուսումնարանում Զոհրաբյանի մոտ, մեր էլի շատ հրաշալի կոմպոզիտոր հայ, այդ ժամանակ ես գրեցի իմ տրիոն դաշնամուրային, հետո ջութակի պիեսն է, որը հիշում եմ այն ժամանակ հայ եւ սփյուռք ինչ որ կապեր կար այսպիսի եւ այդ ստեղծագործությունը հնչեց։ Երբ ընդունվեցի կոնսերվատորիա, արդեն Էդգար Հովանեսյանի մոտ մեր մեծանուն կոմպոզիտորը, որը չէ, ով շատ հաճախ սխալվում են իդեպ, նայում ես տարբեր հարցազրույցներ, որը եւ ովը, ով ընտրում էր, քանի որ ինքը ռեկտոր էր, ընտրում էր շատ քիչ մարդկանց, այդ ժամանակ ընդամենը 2 հոգու նա վերցրեց եւ մենք վերջի ուսանողները դարձանք, որից հետո իր մոտ արդեն առողջական խնդիրներ եղավ եւ այլն։ Այդ տարիներին հիշում եմ, որ ես երգչախմբային 3 գործ արեցի, Գույրերի երգչախումբը կատարեց, էլի գրավեց 2-րդ թե 3-րդ տեղը չեմ հիշում, եւ այդպես ասած ամեն էտապ, այս վերջին պատերազմից հետո, ասենք շատ երգեր ունեմ կատարում եմ մեր անվանի երգիչ-երգչուհիները, այս 20 թվականից հետո ասենք շատ գործեր ունեմ տարբեր հայրենիք եւ այլն, բայց ինձ համար ամենակարևոր գործը, որ ես արեցի, որ շատ մեծ տարածում գտավ, մանավանդ Սփյուռքում արտասահման, դա հայի պատևն է, որ երգում է Սոնա Շագելձյան, որը շատ մեծ աղմուկ բարձրացրեց, ես հիշում եմ, մինչև այսօր էլ 4 տարի առաջ են գրել այդ երգը, մինչև այսօր էլ ինչ արձագանքներ եմ ստանում,
Պատկերացնում ես, ինձ ուրեմն արտասահմանից մի խումբ բան է գալիս, ինձ պետիցիայի նման։ Ուզում ենք դիմենք մեր վարչապետին, որ երգը դառնա բանի Հայաստանի հիմնը։ Ասացի, չէ, հիմնի համար ես կգրեմ նորից։ Այնպես որ դա հիմն չի, բայց դա գիտես որներ այն որ այդ 20 այդ ամեն ինչ այնքան էր մեր ես հիշում եմ բոլորս այդ վիճակի մեջ ենք այնքան ահավոր ապրումներ էր որ հասավ մոտ միջև պանիկական այդ բաների տագնապների եւ այդ երկով ես ոնց որ գիտես ոչ թե լացա ոչ թե ողբալես էլես երևի այդ երկը հա ինքը պահանջ է հասկանում ես ինքը պահանջ է ինքը վստահություն է որ անպայման մեր վանքերում մենք աղոթելու իրավունքը հետ ենք բերելու։ Սոնայցային էլ ավելի լսելի Սոնաս փայլուն դա կատարեց եւ դա չեմ այ հիմա այս этаպի իմ ամենակարևոր երկն է եւ ամեն առիթի դեպքում դա հնչում է տարբեր տեղերից հնչում է գալիս են արձագանքները եւ ես հասկանում որ այս этаպում ամենակարևոր ստեղծագործությունը իմ դա էր։ Ստացվում է դուք ասացիք որ ուզում եք դառնալ մեր հիմը։ Ճիշտ է։ Հա, ես չէի ուզում, ինձ խումբը բան եկավ արտասահմանից, ուզում ենք։ Հիմա հարց, դուք դեմ եք մեր հիմնին։ Ձեր դուրը չի գալիս։ Մեր հիմնը որպես կոմպոզիտոր կարող եմ ասել Արամ Խաչատրյանի եւ Խաչատրյան Արամ Խաչատրյան, ոչ թե երբեմն Խաչատուրյան այս սովետից մնացած բաները պետք է վերացնել, որովհետեւ ես հիշում եմ մի անգամ Էդգար Հովհաննիսյանի հետ, իսկ Էդգար Հովհաննիսյանը իր դասերը գիտես ոնց էր անցկացնում, իսկ բոլորին հավաքում էր ուսանողներին, բոլորս ցույց ենք տալիս մեր ստեղծագործությունները եւ հետո գնում էր արդեն քննարկումը, շատ հետաքրքիր էր։ Մի անգամ ինչ որ մեկը այդպեսի Մոսկվաներից եկած ասեց Արամ Խաչատուրյան, Էդգար Սիլիչ ոնց զայրացավ, իսկ ինքը Արամ Խաչատրյանը ամենալավ ուսանողն էր։ Հա։ Եվ ասեց Խաչատուրյան չկա, կա Արամ Խաչատրյան։ Եւ Արամ Խաչատրյանի հիմնը վերադառնալով փայլուն պարզապես ստեղծագործություն է, շատ ոգեշնչող, շատ այդ մնայուն արժեք, հասկանում եք, եւ ես միանշանակ համաձայն եմ։ Պարզապես կարելի է տեքստը փոխել եւ մեր Հայաստանին, այո։ Իսկ սա մի քիչ ունես լացուկոց է, այլ այս մեր իրադրությունը ոնց որ մեր հիմնը արտացոլում է մեր իրադրությունը, հասկանում եք։ Հաջողության ճանապարհին որ դուրներ փակ եղել ձեր առջև։ Ես երբ որ խոսում ենք կնոջ մասին, չէ, կնոջ դերը, իմ կյանքում շատ մեծ այդպիսի էներգիա աղբյուր եղել է մաման, ում շատ եմ սիրել, թեև ես պապայի աղջիկ եմ։ Պապաս էր միշտ ոգևորվում ամեն։ Իսկ բոլոր աղջիկները պապայի աղջիկներ են։ Իսկ այնքան հետաքրքիր ինչ որ բան է ստեղծագործում, պապան այնտեղ նստած կողք, ահա, ինչ լավ է ստացվում։ Եվ բարկաստո մամաս չհասեց, իսկ պապան իմ մեծ հղնական երեկոյին ներկա գտնվեց։ Ամայրիկիս այդ էներգիան մայրս երկրաբան էր, շատ նպատակասլաց կին է, շատ եւ նաեւ պարաշուտիստ կա էր, պատկերացնում ես, ինքը ուներ 36 թռիչք։ Պայո։ Եվ այդ մամայի այդ էներգիան իմ մեջ է միշտ եղել, որ չկա ոչինչ, եթե դու ինչ-որ բան ուզում ես, դու անպայման հասնում ես դրան, դու նպատակ ես դնում եւ ցանկությունները կատարում են։ Միայն պետք է ճիշտ ճանապարհով գնալ։ Ինչն է որ չեն խոչընդոտել, օգնել են ձեզ։ Խոչընդոտելը այն ժամանակ գիտես ոնց էր իջան։ Մեր սերնդի բախտը մի քիչ չբերեց, որովհետեւ մենք ծնվեցինք այդ խաչմերուկ, էլի սովետը փլվեց, նորը դեռ չէր կառուցվել, ու մենք ասենք այն ժամանակ ինչ որ ստեղծագործ մարդիկ ունեին, ինչ որ գարանտիաներ, այսպես ասած, բանես ստեղծագործում ես, այնտեղ հերնակային իրավունքն է եւ այլն, ինչ որ միություններ կա։ Իսկ մի անգամ այս ամեն ինչը փլվեց ու մենք մի քիչ մեր սերունդը մի քիչ այդ դժվարության առաջ կանգ առա, որովհետև տարիներ անցան միջև ձևավորվեց նորը, կիսատ պրա, դեռ նորն էլ լավ չի ձևավորվել։ Իսկ դու ստեղծագործում ես, այն ժամանակ այդպիսի հնարավորություններ չկար։ Եթե ասենք ես ինչ որ մրցույթի անցա, պետքա գնայի Անդրկովկայասյան դաշնամուրային մրցույթի, շատ լավ հիշում եմ վերջի տարիներ։ Անպայման պետքա Մոսկվայի Դաբրոն ստանայր, անհնար էր։ Իսկ հիմա նայում եմ իմ ուսանողները բան, բոլորին չքան է, ես բոլորին ասում եմ գնացեք, սովորեք Եվրոպաներ։ Մի վերջո Հայաստանը ես միշտ պատկերացրել եմ Եվրոպայի մաս։ Մենք մեր պատմությամբ միշտ կապված ենք եղել Եվրոպայի, հասկանում ես։ Ու գնացեք, սովորեք, ցուցադրեք, հիմա շատ հեշտ է։ Մեր ժամանակ շատ դժվար էր։ Այդ դա էր երևի միակ դժվարությունը։ Եթե ես հիմա նորից ծնվեի, ես կցանկանայի ծնվել միայն Հայաստանում, ես Հայաստանը շատ եմ սիրում, որովհետև լիքը առիթներ ունեցել եմ, հրավերքներ ունեցել եմ, բայց չեմ գնացել, այս հողու ջրից ենք մենք ստանում մեր էներգիան։ Եվ մի բան էլ ասեմ, Իժան, ինչքան ժամանակները դժվար են, այնքան ծնվում են մեր մոտ տաղանդավոր երեխեք։ Այս հողը հա տալիս է, հա բաժանում ենք աշխարհին, հա տալիս է, ու սենց ես բոլորին միշտ ասում եմ, կոնկրետ իմ ուսանողներին, գնացեք, սովորեք, աշխատեք, վերադարձեք։
վերադարձեք Հայաստան եւ այդ ձեր գիտելիքները դրեք ի նպաստ Հայաստանի զարգացմանը, կուլտուրայի զարգացման արժեքները նոր ձևավորելու։ Իսկ դժվարություն չէ, երբևէ չեմ ունեցել, որովհետեւ ես ճիշտն ասած միշտ ունեցել եմ ձեռագիրը։ Միշտ շատ ուրախանում եմ, եթե ինչ-որ մեկ ասում է, լանես քո երկն է, նոր զգացում եմ քո ձեռագիրը։ Ասացիք ունեցել եք ձեր ձեռագիրը, իսկ եղել է որևէ ունեք ձեր ձեռագիրը, այո։ Եղել է մի պահ, որ ասեք վերջել չեմ զբաղվում ես ամենով, հոգնել եմ եւ եթե եղել է նմանատիպ դեպք, ինչն է ձեզ ուժ տվել, որպեսզի շարունակեք ձեր գործը։ Ուժ է տվել երևի այն սերուցքը ամենտեղ ինձ թվում է եւ Հայաստանը գոյատևում է իշնորհիվ էլի այդ սերուցքի, որ միշտ կա։ Կան լիք ուրիշ, այսպես ասած, մենք ենք մեր սարերը, չարժված գողքի քարերը։ Այդ սերուցքը, այն սերուցքով գիտեմ, որ սպասում եմ երկերին, ես գրում եմ։ Ինքան դժվար է, շատ հեշտ է գնալ կոմպրոմիսի, գրել այնպեսի երկեր, որ ինքան արագ կտարածվեն 2-3 բառերով ու ասել, հա, ինչ լավ է։ Դե հենց այդ մարդիկ տեսնում են, օրինակ լսում են երգը, տեսնում են բեմը, բայց չեն տեսնում կուլիսից հետևում ինչ է կատարվում։ Այդ կուլիսի հետևյան իրողություններն են ինձ ավելի շատ հետաքրքիր, քանի որ մեզ դիտում են նաև կանայք, ովքեր թևատապեղած են եւ ձեզ տեսնելով, լինելով այսօրվա օրով մեր սերնդի համար զարգացող տեսակ եք դուք, այսինքն մեր սերնդին էլ ավելի ուժ եք տալիս, մեր սերնդները ավելի ձեզ տեսնելով մտածում են, որ տեսեք, եթե ձեզ մոտ ստացվել է, իմ մոտ էլ կստացվի, ես էլ պետք է դառնամ, չէ՞, կան այսօրվա օրով երաժշտություն ընտրող լիքը երեխաներ, ովքեր ձեզնով ոգեշնչվում են։ Հիմա ես ուզում եմ հասկանամ այդ ոգեշնչման փուլից առաջ կա նաև կա մի ասած ասացվածք, չէ, մինչև դու իմ կոշիկները չես հագել, չես իմանա իմ անցած ճանապարհը։ Այդ ձեր անցած ճանապարհի դժվարությունն եմ ուզում իմանալ, որպեսզի նմանատիպ մարդիկ, ովքեր դիտում են, մտածում են ձեզ մոտ ամեն ինչ ստացվեց, ուզում եմ ես ձեզպես լինեմ, հասկանան, որ ամեն ինչ այդպես հեշտ չի ու հեշտ չի մատուցվել ձեզ։ Իզա ջան, ամեն ինչ շատ պարզ է, եթե դու ունես երազանք եւ դու հասկանում ես, որ դու առանց դրա չես կարող ապրել, դու հաստատ կձգտես եւ կհասնես քո երազանքին։ Հիշում եմ մի անգամ Կոնստանտին Օրբելյանը ինչ որ էլի տենց բանով կամպանիայում նստած ինքը ասեց, եթե չես կարող, եթե կարող ես առանց ստեղծագործելու ապրել, ուրեմն ստեղծագործիր, ուրեմն դա քեզ պետք չի օդի նման։ Այո, ուրեմն քոնը չի, ուրեմն դու փնտրիր գտիր քո երազանքը, որն է քոնը։ Ես գիտեմ, որ ես առանց երաժշտության չեմ կարող։ Եթե տխուր եմ, ուրախ եմ, ստեղծագործում ես, նոր երգ է ծնվում, վերևի հետ կապ է ստեղծվում ու անպայման իմ բոլոր երգերը բացի երաժշտությունից ունեն նաև բանաստեղծություններ, որոնք արժեք են ներկայացնում։ Հասկանում ես ոչ թե 2-3 բառի համակցություն է ու գնաց։ Չէ, անպայման ես միշտ գտնում եմ, որ երաժշտությունը բացահայտում է բանաստեղծության անհայտ կողմերը, ինչպես ասում եմ իմ շատ լավ ընկեր Արտակ Համբարձումյանը, մեր վաղամերիկ բանաստեղծ, ով ինձ լիքը բանաստեղծություններ է նվիրել, գիրք է նվիրել, եւ ես քանի որ նա շուտ մահացավ, ես ամեն հաղորդման յուրաքանչյուր ալիքով միշտ հիշում եմ Արտակ Համբարձումյանն, ով մեր 20-րդ դարի վերջի հայտնի բանաստեղծություններից է, եւ ես վերադարձնում եմ իմ շնորհակալությունը երգերի տեսքով, հասկանում ես, իր բանաստեղծությունների հիման վրա գրում եմ երգերը, որոնք տարածվում են, որոնք շատ սիրում են, եւ ես կարծում եմ, որ դա նույնպես նպաստում է նրա անվանը, որ իրականում շատ կարեւոր է, հիմա մի բան էլ մեջ բերեմ, օրինակ Գորսուջանը վերցնում է Պարուս Սևակի Եղիշե Չարենցի ու իրականում այն մարդիկ, ովքեր մեր մեծերին չեն ճանաչում, նպաստում է, որպեսզի ծանոթանան մեր մեծերի հետ ու դա շատ գովելի է իրականում։ Այո, մեր դարի խնդիրը նաև ջահելության, գիտես որ Նաիզ ջան, որ չեն կարդում։ Չեն կարդում։ Այնքան սարսափելի, դա սարսափելի է, որովհետև ոչ թե, ժամանակի քայլերը գնում ենք, ժամանակի ոգով, շնչով եւ այլն, ինտերնետ, արհեստական, բանական, այդ ամեն ինչը պարզ է։ Բայց վերցնում ես գիրքը եւ թերթում ես այդ էջերը եւ այդ հոտը, որ գալիս է գրքից, դա ոչ մի բան է չես ասեցիք արհեստական բանակցություն, հիմա շատ հեշտ է, հարցը տալիս ես, ինքը միանգամից պատասխանում է, դու գիտելիքները արդեն ունես։ Ունես արդյոք, ես մի քիչ կասկածում եմ, ունես արդյոք, թե մտնում ա ու դուրս ա գալիս։ Եթե հիշողություն ունես, ուրեմն ունես։ Իսկ թվում է ինչ-որ ժամանակավոր բան է, ժամանակը մտնում ա, պետք է իրանց հետո դա իսկ գիրքը ինքը մնայուն արժեք։ Դե գրքի հոտը իրականում շատ իզուր չէ, էլի Աստված այդ գրքի հոտը, իսկական շատ։ Ես միշտ ուզում եմ համեմատել աղջիկս եւ տղայիս տարբերությունը
10 տարի, աղջիկս 6 տարեկանից 3 լեզվով կարդում էր, տղաս ոչ մի ձևով։ Այն նոր մեծացել արդեն 18, հա, ինքը արդեն զգում եմ ինչ որ վերցնում է գիրքը։ Ինչի համար մամա խրվում այնա կա էլի ինտերնետում մտոր։ Մեր տանն էլ հակառակն է, եղբայրս բոլոր համար այդ լեզուներին տիրապետում է, ինձ մի քիչ դժվար է այդ լեզուներին տիրապետել։ Կփոխարեն կմիացնես translate-ը։ Իրականում կա տենց բան, ասենք տան մեջ անգամ երեխաները շատ տարբեր են լինում, շատ տարբեր են լինում, այդպես պատճառով։ Բայց հուսամ իմ գեները տղայիս մեջ անպայման կա։ Հաղթանակի եւ նա սկսի կարդալ, որովհետեւ կարդալը ընթերցանությունը ոչինչ չես փոխի, հասկանում ես այդ հաճույքը որ դու ստանում, չգիտեմ, ես այդպեսին եմ, իմ երեխաներն են այդպեսին։ Հուսամ տղասել։ Ձեր կյանքի ամենամեծ վերելքը ո՞րն է եղել։ Ամենամեծ վերելքը երբ իմ հեղինակային մեծ Երիկոն եղավ Պարոնյանում, որը տարիներ հետո ինչ որ բաներ եղան իմ կյանքում եւ չկարողացա ավելի շուտ անել, բայց հուսամ նորից կանեմ իմ հեղինակային մեծ Երիկոն նվագախմբով։ Դա իմ երազանքն է, ես գնում եմ դեպի այդ երազանք։ Շատ կարևոր է իրագործել երազանքները։ Ես կարծում եմ, որ երազանքը, որ ասում են ես երազանք ունեմ, երազանքը եթե ուղղակի ասես ես երազանք ունեմ, չի իրագործվի։ Դրա համար պետք է վստահ քայլես դեպի այդ կետը։ Եվ մտածես, որ քո երազանքը արդեն կատարվել է, արդեն դու տեսնում ես այդ ամեն ինչը պատկերացնում ես, այո։ Եվ միանշանակ կատարվում է, շատ փոքրիկ հարցերով փորձել եմ։ Հրաշալի աշխատում է այդ տեխնիկան, այդ դեպ ասեմ։ Շատ կայացած մարդիկ այդ տեխնիկայից խոսում են։ Այո։ Լիաննա Անդրեասյանին որպես կոմպոզիտոր շատերը գիտեն, բայց որպես կին ինձ թվում է շատ քչերը, շատ ներքին, այսինքն մտերմիկ մարդիկ գիտեն։ Ձեզ կներկայացնեք որպես կին, ուզում եմ հասկանամ ինչ տեսակ։ Որպես կին ես միշտ իդեպ ամբողջ շրջապատին եւ ուր մտնեմ նոր եւ այլն ես միշտ բոլորն էներգիան տալիս եմ, ուժը տալիս եմ եւ միշտ իզյան յուրաքանչյուր սիտուացիայում ինչ ուզում ա լինի, ես միշտ ասում եմ դու մեղավոր չես, կինը իրավացի է, միշտ։ Ես միշտ կանանց կողմից եմ, միշտ։ Ես որպես կին ես ուժեղ կին եմ շատ։ Ուժեղ եմ, էներգիայով լի եմ։ Ես միշտ հասնում եմ իմ նպատակներին, ինչ որ դնում եմ, ես լավ ընկեր եմ, լավ մայր եմ, ես լավ հայուհի եմ։ Ես պարզապես երջանիկ եմ, որ ես հայուհի եմ, որովհետև չի ցանկանա ծնվել ուրիշ երկրում հաստատից։ Շատ սիրում եմ իմ հայրենիքը։ Այնքան եմ ուզում իմ հայրենիքը բարգավաճ, այնքան եմ ուզում իմ հայրենիքը ավելի ցիվիլ դառնա, այնքան եմ ուզում ազատվի վերջապես բոլոր այդ Ռուսաստան, մնացած ամեն ինչից։ Քանի որ մենք փոքր պետություն ենք, մենք միշտ ինչ որ մեկից ինձ թվում է կախում ենք ունենալու։ Քանի որ այս 30 եւ ավել տարիներին մենք միշտ ավելի շատ մտածել ենք մեր եսի մասին, մեր եսակենտրոնը ավելի շատ է եղել, անգամ եթե գնանք շատ հեռու, Տիգրան Մեծի օրոք, երբ որ եղել ենք ծովից ծով, էլի այդ պատերազմում մենք պարտվեցինք իր եսակենտրոնության համար, որ իրեն չասեցին ծովից ծով թագավոր, ասեցին թագավոր։ Հետևաբար մեր հայի գենի մեջ կա այդ եսակենտրոնությունը։ Ծովից ծով ասեցիր Իժյան, հիմա հենց հիմա ստուդիայում գործիքավորվում է նոր երգ, որը կոչվում է Ծովից ծով։ Իմ երկիր, բայց մի բուռ Հայաստան։ Բայց մի բուռ Հայաստան, այո։ Երբևիցե վախեցել եք թույլ երևալուց։ Չէ, թույլությունը նույնպես կնոջ համար է։ Ես երբեմն այդպես է լինում, երևի մարդկանց մոտ չէ, որտեղ միշտ բոլորս, եթե ես հանկարծ ինչ որտեղ գնամ, Իզարյան, կարևոր չի ծանոթ, ասենք, մի թե դեմ ինչ ճանաչում են, բա ինչ ա եղել, վայ ոնց, ես ինչ ես սուս մնացա, ես ինչ Եթե կապիկի համաստեղությունն է, որտեղ իմ մոտ էլ շատ նմանություններ եմ տեսնում իրականում։ Եթե դժվարություն եմ ունեցել, շատ է լինում։ Իմ կյանքում շատ են եղել, շատ են եղել դժվար պահեր, շատ, բայց ես մի ժպտացել եմ, միշտ գնացել եմ եւ այդ ամեն ինչը փոխանցել եմ երաժշտությանը։ Իսկ այդ ժպիտը ոնց է եղել, երբ որ դուք օրինակ շատ վատ հոգեվիճակում եք։ Նստել եմ դաշնամուրի առաջ։ Եվ ժպիտը եկել է։ Դաշնամուրի առաջ բոլոր էներգետիկա տալիս ես։ Նվագում ես, այո, միանգամից մեկ էլ տեսնում ես, որ արդեն իմ տատիկն էլ էր դաշնամուրի առաջ հենց նստում էր, իրականում տունը շատ ավելի այսպես երջանկությամբ է լցվում, քանի որ երաժշտությունը իսկապես բուժում է։ Բուժում է, եւ ես ընդհանրապես այն կարծիքին եմ, որ երեխաներին պետք է միշտ տալ երաժշտության փոքր ժամանակ։ Անկախ նրանից իրանք կդառնա երաժիշտ, չեն դառնա, բայց ինքը շատ մեծ բան է տալիս էմոցիաներ, երբեմն ճիշտ, օրինակ, չգիտեմ, լավ ես, նստում ես դաշնամուրի մոտ, վատ ես, նստում ես դաշնամուրի մոտ եւ ստեղծվում է իմ ստեղծագործությունները։
Բայց մենք դերում լավ եմ եղել, թե վատ է եղել։ Ձեր կյանքում սերը ավելի շատ ոգեշնչել է, թե ավելի փորձությունների է ենթարկել։ Սերը, չգիտեմ, սերը միշտ մղում է դեպի, ինչպես ասում եմ, քաջագործությունների, մղում է դեպի մեծ սխրագործությունների կամ փոքր սխրագործությունների։ Սերը ինձ թվում է, ինչ է, ոնց են ասում, Աստված սերը մենք ծնվում ենք սերը մեր մեջ։ Մենք ստեղծագործում ենք սերը մեր մեջ, մենք մեր երեխաներին սերը անընդհատ մեր մի մասնիկն է գոյության, ես կարծում եմ, առանց սիրո ոչ կարելի ապրել։ Օրինակ, բոլոր են տխուր ստեղծագործությունները, անպատասխան սիրոց ավելի շատ լսարան ունի, քան օրինակ Երջանիկը սիրո մասին։ Երջանիկը սիրո մասին իդեպ չկա երևի ստեղծագործություններ։ Դա տառապանքից է ծնվում։ Իրապես ասած տառապանքից է, չէ՞ ծնվում։ Իսկական ստեղծագործությունը էլիցիտեցի արտական բարձրանին իրապես տառապանքից է ծնվում իսկական ստեղծագործությունը, արժեքավոր ստեղծագործությունը։ Այո, միջև տառապես երևի, միջև չտառապես չես գրի երևի, չգիտեմ։ Եվ վերջո այո, հետո բոլոր, ասենք, հայտնի նայում ես կոմպոզիտորներ եւ այլն, հայտնի դերասաններ, իրանք բոլորը միայնակ են, ինչ հետաքրքիր է, չէ՞, կամ իրանք շատ են փոխում, ինչ որ անդադ իրենց ամուսնալուծվում են, ամուսնանում են, փորձում են գտնել ինչ որ բան, որը ինձ թվում է մի քիչ ստեղծագործողի համար մի քիչ անհասանելի է, իրենց իդեալը, որ իրանք ստեղծում են, ու փորձում են դրան հասնել։ Պիգմալիոն Գալատեա, հասկանում եք, դա ոգեշնչումը ավելի կորում է, ինձ թվում է այդ իսկ պատճառով փորձում են գտնել մեկ ուրիշի մոտ։ Եթե նկատելի է, ավելի շատ երաժիշտները, կոմպոզիտորները ավելի շատ բաժանվում են եւ նորից ամուսնում դերասանները, որտեղ իրանք շատ այդ փնտրում են անդադ այդ իրենց մուսան։ Ինձ թվում է ամենաշատ բաժանությունները լինում է արվեստի մարդկանց մոտ, որովհետեւ ավելի իրենք Ճահիճի է արդեն հա։ Մեկ ուրիշը, օրինակ իրավաբան վերցնենք, այլի լինում է բաժանում։ Ինքը մտածում է, ասենք, ինչ որ միտեղ ծանոթ թեթև անում, երաժիշտները մի քիչ ավելի այդ առումով երաժիշտները էմոցիաներով են։ Միանգամից դերասաններն էլ են էմոցիան խփում է, իրանք որոշում են, իրանք պետք է նոր մուսա։ Ավելի ջահել իզյան։ Հետո կախվածություններ են ունենում։ Երաժիշտները ամենալավ պոլիտիկներն են ու ամենալավ գինին դեգուստատորներն են։ Եվ նաև իդեպ, եթե լավ կոմպոզիտոր է, կոմպոզիտորը լավ խոհարար են, ասեմ։ Խոհարար, այո։ Շատ սիրում եմ, որտեղ ասենք այդ կոմպոնենտները խառնել, ստեղծել ինչ-որ նոր բլյուդա, դա էլ է ստեղծագործություն։ Եթե երաժշտությունը կյանք լիներ, հիմա որ ժանրում կլինեիք։ Կլասիկ։ Կլասիկ։ Այո, Շատակրքիր է, իսկ ինչով է պայմանավորված։ Կլասիկան բոլոր երաժշտության բոլոր ժանրերի հիմքն է։ Ես ձեր հետ համաձայն եմ, բայց ձեր կրակը մեջի թույլ է տալի արդյոք որ կլասիկա լիներ։ Կլասիկ էստրադա։ Կլասիկ էստրադա։ Կլասիկ էստրադա։ Նաև կլասիկա, իմ կլասիկայի մեջ երբ որ պետական քննության իմ դաշնավորեն կոնցերտը նվագեցինք, Միրզոյանը Էդվարդ Միրզոյանը մոտեցավ։ Իշիչո կոտո իշքան էս։ Իշիչ էներգիա այլանա ջան։ Ուրիշ բառ ասես իմասի։ Եվ տարիներ անց մարդիկ հիշան Լիաննա Անդրեսյան անունը, ազգանունով։ Ինչ կուզեք, որ ձեզանից հիշեն ամենաշատը։ Ես միշտ երազում եմ, որ իմ այս արվեստը եւ այլն, եթե մի 2-3 երգել ապրեի, իզաջայից կհամարեմ, որ ես իզուր չեմ ապրել, մնայուն արժեքներ, ես միշտ ձգտել եմ ստեղծել մնայուն արժեքներ։ Իսկ արժեքները, տես ինչ հետաքրքիր է, չէ՞, տարիներ ասում ես երբեմն երգեր, որոնք 30-40 տարի առաջ էին, մեկ էլ հանկարծ դառնում են շատ հայտնի։ Այո, հայտնի եւ ինչ-որ նորովի են հնչում։ Ես շատ եմ ուզում, որ իմ երգերը ապրեն, որտեղ նրանք շատ խորը երգեր են, դրանք մնայուն արժեքներ են։ Եթե ես գնայելի այժմ յանական, շատ հեշտ է։ Դուք ձեր երկրում գնահատված եք։ Քանի որ մի հատ sense բան կա, չէ՞, մեր մոտ մինչև մարդը չմեռնում, հա, չի մահանում, չեն գնահատում։ Ես հասկանամ ձեր օրոք, հիմա դուք ձեզ գնահատված կուզեք։ Ահա, պետության կողմից ոչ, երբեք պալատական սազանդար չեմ եղել, եղել են առիթներ, երբեք չեմ գնացել, չեմ խնդրել, կանչել են, չեմ գնացել, որտեղ համարել եմ, որ ես չեմ ուզում ինձ կորցնել ու դառնալ պալատական սազանդար։ Ես իմ արվեստը երևի այն մարդիկ, ովքեր ինձ համար արժեք ունեն, ով ինտելեկտ ունեն, ով ինձ հետաքրքրին իրենց կողմից ես գնահատված եմ։ Էլ եմ ասում, էլ եկանք սերուցքին։
Իզյան, էլ եկանք սերուցքին, որտեղ կոմպոզիտորների համար մի քիչ դժվար է։ Երգը հնչում օրինակ Անդրեյ Մուկ Կարմիր Վարդերը, ամբողջ Երևանը լսում էր իվայել, բայց ով է կոմպոզիտորը, իրանց հետաքրքիր չէր, մի քիչ դժվար է։ Եթե դու լինես երգող եւ ստեղծագործող եւ կատարող կոմպոզիտոր, դա շատ ավելի հեշտ է ճանաչման համար։ Օրինակ Հայկոն մինչև կյանքի վերջ ես ինչքանով տեղեկացված եմ, ինքը միշտ ասում էր, որ ինքը գնահատված չի, ինքը տենց էր զգում։ Բայց իրականում մտած չի, շատ գնահատված է, ես մինչև օրս տեսնում եմ անգամ հարսանիքների այդ տանգոն, պարում են։ Քո ասածը մահանալուց հետո դեր խաղաց։ Հա, միգուցե։ Այո, այո։ Չգիտեմ, ցավոք։ Շատ ցավում եմ, ինքը տաղանդավորի շատ լավ մարդ էր։ Իրականում եկեք գնահատենք մեր օրերի արտիստներին, արվեստագետներին, կոմպոզիտորներին, քանի որ իրականում այն արժե համակարգը փոխող մարդիկ են իրականում, որովհետև այսօրվա օրով մարդիկ ուրախանում են, որ ռաբիզով լցնում են խեշ կոմիտաս այդքան չարչարվեց, այդքան մաքրեց, այո, որ բերեն հասցնեն այստեղ, ոմանք դուրս գան եւ էկրաններից ասեն, ինչ կոմիտա, սա է նովան շատ ավելի մեծ դեր ուներ, մարդու աչքերը թռնում է ճակատը, հասկանում ես։ Եթե ձեր կյանքի երաժշտության վերջին նոտան այսօր հնչեր, ինչ կուզեիք, որ մնացած լիներ մարդկանց սրտերում։ Ես հավատում եմ Աստծուն եւ ես հայ եմ, հասկանում ես, դա կուզենայի մնար։ Ես սեր առ հայրենի, սեր առ իմ հայոց Հայաստան, այո, ինձ համար դա պարզապես խոսքեր չեն, ամբողջ կյանքս միշտ պայքարել եմ ես։ Հիմա կասես Սովետում, քանի որ տաղանդավոր է, ինչ չէին անում, ոչ ուսումնարանից, ոչ կոնսերվատորիայից, բայց միշտ ես ասել եմ, հայոց լեզուն պիտի լինի առաջինը, գլխավորը, հայ բանաստեղծները պիտի լինեն առաջինը, մինչև մենք չճանաչենք մեր կուլտուրան, մյուսներին չեն կարող, մենք ենք հիմքը, մեզ ամեն մարդ պիտի եկանք ռասկրուտկային։ Այո, ռասկրուտկա, ես այդ ռասկրուտկա բառը առաջ անգամ հիշում եմ, քանի տարի առաջ ասեցի, ու տես տարած է ռասկրուտկա, այո, ամեն ինչ գալիս է ռասկրուտկայից։ Ինչքան էլ երկդ բարդ լինի, ինչքան էլ ինքը բառերը լինեն շատ խորիմաստ, եթե օրը մի 100 անգամ, ես ունեցել եմ այդպիսի երգեր, որոնք ռասկրուտկա, այնքան որ ստիպել են մարդկանց մտածել, ստիպել են մարդուն լսել, մի անգամ առաջին ապշանքա, երկրորդը զարմանքա, երրորդը ասում է, սա իմը չի, էսի, հետո նորից բայց ձգում է, մեկ էլ ես սիրում եմ այդ երգը բարձվում, հասկանում ես, ու զարմանում ես էլի, ոնց որ թե ինքը սկզբից ասեց, այդ իմը չի, այդ ինչ է, դրանք ոչ կարամ պարեմ, ոչ կարամ խմեմ։ Ոչ էլ այդպես։ Այսքանն էին հարցերը, մենք ունենք նաև բլից հարցում, ես արագ կընթերցեմ, դուք ուղղակի մեկ բառով պատասխանեք։ Որն է կնոջ առաքելությունը։ Ընտանիք։ Ընտանիք։ Այո։ Ինքնդ ձեզ ինչ երևույթի հետ եք ասոցացնում։ Ես չէ, բայց պոետը, իմ սիրելի լիքը կոմպոզիտորներ, որոնք ինձ էլի ստեղծագործեն նվիրեն, ինձ միշտ ասում են կրակ ամպրոպ։ Կրակ ամպրոպ։ Ոնց են իրար հետ համատեղ։ Ամպրոպից հետո կրակ, չգիտեմ ինչ մի խոսքով։ Մեկ օրով պատմական որ կնոջ կյանքով կցանկանայիք ապրել։ Ինչպեսի ինչ ունեմ ֆավորիտ, հետաքրքիր էր, բայց օրինակ Սկարլետ Օհարայի Կամուց քրվածները, Սկարլետ Օհարա։ Ձեր կյանքի կարգախոսը։ Ինչ եմ ուզում ես, ինձ համար, իմ մասին եւ ինչպես կարող եմ ես հասնել դրան։ Շատ լավ։ Ես սիրում եմ կյանքը։ Կյանքն էլ սիրում է ինձ։ Շատ շնորհակալ եմ։ Քեզ շնորհակալ եմ զենգալելու համար։ Դե ինձ սիրելի հեռուստադիտող, ձեր հետ առաքելությամբ կին հաղորդումը կհանդիպեք մեկ շաբաթից հաջողություն։